Садись, родной. Խիստ լարված հապճեպ ու անհանգիստ հենց այսպես է սկսվում ռուս խաղաղապահների ուղեկցությամբ ադրբեջանական հակինազ լրատվական ծառայության գլխավոր խմբագիր Էյնուլլա Ֆաթուլլաևի խաբեությամբ կորզած ճանապարհորդությունը դեպի Բերձոր ու Աղավնո։ Ռոպեներ անց ավտոշարասյունն արդեն Բերձորի շրջկենտրոնում էր։ Ընթացքի ժամանակ նկարահանումները չեն դադարում ոչ մի վայրկյան։ Ղարաբաղ Տելեկոմի շենքի դիմաց առաջին կանգառն անելուն պես այսպես կոչված հյուրերը շտապում են տեղեկացնել, որ ռուս խաղաղապահներ են և ռուս լրագրող։ Անմիջապես հնչում է նկարահանումները դադարեցնելու վերաբերյալ հրահանգը։ Աղավնոյի վարչական կենտրոնում համայնքապետ Անդրանիկ Չավուշյանի և Երևանից Աղավնո մեկնած ռեժիսոր Արշակ Զաքարյանի հետ զրույցի ժամանակ անկոչ հյուրերի ինքնությունը փորձում է պարզել Աղավնոյի բնակիչ Մարտիրոս Հակոբյանը։ Ակնհայտ կեղծ ու լղոզված պատասխանը չի ուշանում։ Ես աշխատում եմ միջազգային մամուլի ինստիտուտում։ Ես լրագրող եմ։ Հայրենի հողն ու տունը կորցնելու սպառնալիքի և բարոյահոգեբանական լուրջ խնդիրների պատճառով Աղավնոյի բնակիչը հավանաբար չի էլ կենտրոնացել, թե ով է իր հողում անկաշկանդ նկարահանումներ անողը։ Ֆաթուլլաևը հարցազրույցը վարում է ռուսերեն և անգլերեն։ Ձեռնավանքը, որ 4-րդ տարու եկեղեցի է, դա արդեն հաստատում է, որ էսի հայկական հող է եղել։ Աղավնոյի համայնքապետի խոսքը Ֆաթուլլաևի համար թարգմանում են։ Բերձորի և Աղավնոյի բնակիչներին մոլորության մեջ գցած և խաբեության հայկական հողեր մտած Ֆաթուլլաևը նույնիսկ փորձում է փիլիսոփայել, ասելով, որ հայերն իրենք են ուզում խոսել, քանի որ եթե մարդը խնդիրներ ունի, ապա դիմում է կամ լրագրողի, կամ էլ իրավապաշտպանի։ Ադրբեջանցի լրագրողը սակայն մոռանում է նշել, որ ոչ իրավապաշտպան է և ոչ էլ ազնիվ ու անաչառ լրագրող։ Ֆաթուլլաևը փորձում է հարցազրույց վերցնել իրեն հանդիպած ցանկացած հայից։ Անկեղծ ասած, ես չգիտեմ որևէ պաշտոնական հաստատում կամ պաշտոնական հայտարարություն Ռուսաստանից, Թուրքիայից, Ադրբեջանից կամ Հայաստանից, սակայն լուրեր են պատտվում, որ ինչ որ ժամկետում մարդիկ պետք է լքեն իրենց տները։ Այստեղ բոլորը գիտեն, որ դա պետք է տեղի ունենա, սակայն դրա համար իրավական հիմքեր չկան։ Այստեղ դարեր շարունակ հայեր են ապրել։ Ռուս խաղաղապահները նվազագույնի են հասցնում ադրբեջանցի լրագրողի հայկական հողում նկարահանումներ անելու և բնակիչներից ավելի շատ տեղեկություն ստանալու նկարտումները։ Ադրբեջանցի լրագրողը փորձում է համոզել խաղաղապահ առաքելության ներկայացուցչին, չի հաջողվում։ Ադրբեջանական կողմի խաբեության և կեղծիքի ծուղակն ընկած Աղավնոյի բնակիչները հրաժեշտ են տալիս Ֆաթուլլաևի ավտոշարասյանը, նույնիսկ չպատկերացնելով անհեթեթ ու ողբերգական իրականությունը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։